Ողջույն սիրելի հետևորդներ, մեր Wildberries-յան unboxing-ները շարունակվում են, այս անգամ մեր տոպրակները բավականին մեծ են, քանի որ պատվիրել ենք ինչպես մեզ համար անհրաժեշտ մի քանի իր, այնպես էլ ծննդյան տարեդարձին նվիրված մեկ նվեր, հուսանք, որ ում նվիրելու ենք վիդեոն ժամանակից շուտ չի դիտի և անակնկալ կլինի իր համար մեր պատրաստած նվերը։ Դե ինչ անցնենք առաջ։ Եկեք միասին բացենք առաջ տոպրակը։ Հերթականությամբ ներկայացնենք, թե ինչ ենք պատվիրել։ Եվ այսպես առաջի իրը, որ պատվիրել ենք, դա հեռախոսի պատյան է։ Կարելի է ասել տվյալ պատյանը 3-ը մեկում ֆունկցիոնալ է։ Պատյանը Samsung Galaxy A50 հեռախոսի համար է։ Հետաքրքիր սև գույնի պատյան է, թափանցիկ է։ Երկրորդ ֆունկցիոնալությունը տվյալ հենակն է, որը բացվում է համապատասխան մասից և որտեղ որ ցանկանաք կարող եք հենել, ֆիլմ դիտել կամ որևէ գործողություն անել հեռախոսով և երրորդ ֆունկցիոնալությունը դա մագնիտային տարբերակ Երկրորդ իրը, որ պատվիրել ենք, դա ավտոմեքենայի մեջ օգտագործելու համար, ավտոմեքենայի նստատեղերի համար նախատեսված բարձիկներ են, որպեսզի գլուխը ավելի հարմար հենվի նստատեղին։ Այս տեսքը ունեն, բավականին գեղեցիկ են, հետևի կողմից էլ այսպիսին են։ Մենք մեր վիդեոների մեջ պատվիրելու ենք տարբեր իրեր, որոնք հենց օգտագործվելու են ավտոմեքենայի մեջ և եթե ցանկանաք տվյալ բարձերից ունենաք նաև դուք, թողելու ենք Instagram-ի էջ, AutoAx Instagram-ի էջը, կարող ենք փնտրել գտնել և այնտեղ կգտնեք տվյալ բարձերը, վաճառվում են զույգով և շատ հարմար գեղեցիկ տարբերակ են, որից օգտվելու ենք այսուհետ նաև մենք։ Որ պատվիրել ենք, դա ավտոմեքենայի նստատեղի համար նախատեսված բարձիկն է, դեռ մեկ հատ ենք պատվիրել, տեսեք, այսպիսի տեսք ունի, շատ հարմար է, կարծում ենք նստելու համար, դեռևս փորձարկման, ինչպես գիտեք, ենթարկվելու է մեր բոլոր վիդեոների մեջ, Սպասումներ իրականություն Wildberries-ից բաժինը նկարում ենք, տվյալ իրի վերաբերյալ նույնպես կանենք թողարկում, հատված կտրամադրենք հաջորդ վիդեոյի մեջ, բայց փափուկ է երևում, բավականին հետաքրքիր է, տվյալ նստատեղի բարձիկից նույնպես եթե ցանկանաք ձեռք բերել, ապա այստեղ էջը Instagram-ի նշելու ենք, կարող եք պատվիրել։ Իրը, որ պատվիրել ենք, դա մեր կողմից խոստացված նվերն է, մեր հարազատներից մեկի ծննդյան տարեդարձին, հասկանալով, թե հատկապես ինչ կցանկանար ունենալ նվեր իր ծննդյան տարեդարձին ու հասկանալով, թե ինչքան է սիրում ավտոմեքենաներ, պատվիրեցինք տվյալ նվերը,
Lexus ֆիրմայի ավտոմեքենայի ամբրագոտու ապմանկաներ են, այսպես է կոչվում, տուփի մեջ զույգով է, բավականին գեղեցիկ է ու կարծում ենք, որ հրաշալի նվեր կլինի, տղամարդկանց համար շատ գեղեցիկ նվերի տարբերակ է, կարող եք դիտարկել և այն է հետաքրքիր, որ նաև տուփով է, եթե ցանկանաք կարող եք նաև փաթեթավորում իրականացնել ու շատ գեղեցիկ նվեր կլինի ձեր սիրելի տղամարդուն։ Տեսանյութերում, որոնք վերաբերում են Wildberries-յան անբոքսինգներին, ամեն անգամ նկարում ենք սպասումներ իրականություն բաժինը, այս անգամ նույնպես իրականացնենք մեր սպասումների և իրականության համադրումը, անցած վիդեոյին, որը նվիրված էր Wildberries-յան գնումներին, կարող եք դիտել նախորդ վիդեոն, հղումը կթողնենք բնութագրման բաժնում, պատվիրել էինք բարձ վերմակ, հատկապես նախատեսված ճամփորդությունների ժամանակ օգտագործելու համար, ինքը այսպես երկկողմանի ցեփով է, բացվում է և ներսից դուրս է գալիս բավականին մեծ չափերի վերմակ, բացված վիճակում տվյալ բարձ վերմակի չափերը 120-ը 160 սանտիմի վրա է, եթե չենք սխալվում, նշենք, որ մոտակա ժամանակները մենք ունեցել ենք ճամփորդություն, գնացել էինք դեպի Գեղարդի ուղղությամբ, տվյալ օրը բավականին ցուրտ էր ավտոմեքենայի մեջ, անձրև էր գալիս և բարձ վերմակը օգտագործման ենթարկվել է, բավականին տաք է պահում և ինչպես անցած անգամ խորհուրդ ենք տալիս և ինչպես անցած անգամ նշել էինք edge, որտեղից կարող եք ձեռք բերել, այս անգամ նույնպես նշում ենք edge, ցանկության դեպքում կարող եք ձեռք բերել։ Սրանք էին մեր Wildberries-յան այս անգամվա գնումները, եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում ենք լայքել այն, թողեք մեկնաբանություններ, նշեք ինչը հավանեցիք կամ ինչը չհավանեցիք, շնորհակալություն մեզ դիտելու համար, կհանդիպենք հաջորդ անգամ։